Առաջնահերթ են ամերիկացիները, իսկ Չինաստանին պետք է զսպել ուժի, այլ ոչ թե առճակատման միջոցով, ասվում է Պենտագոնի հրապարակած ԱՄՆ-ազգային պաշտպանության նոր ռազմավարության մեջ։ Ռուսաստանը շարունակում է մնալ մշտական, բայց կառավարելի սպառնալիք ՆԱՏՕ-ի արևելյան անդամների համար։ Իսկ ԱՄՆ դաշնակից Եվրոպան էլ պետք է հույսը դնի իր վրա սեփական շահերի պաշտպանության գործում, մինչդեռ Վաշինգտոնն ակտիվորեն կպաշտպանի ամերիկյան շահերն արևմտյան կիսագնդում, ասվում է փաստաթղթում։ ԱՄՆ ներգաղթի եւ մաքսային ծառայության ICE աշխատակիցները կրկին մարդ են սպանել, ինչը կրկին փողոցներ է դուրս բերել հազարավոր մարդկանց։ Ըստ ներքին անվտանգության դեպարտամենտի Մինեապոլիսում սպանված 37-ամյա տղամարդն ունեցել է զենք եւ դիմադրել է իրավապահներին։ Մինչդեռ ականատեսները պնդում են, որ նրա ձեռքին ընդամենը հեռախոս է եղել։ Ավելի վաղ ICE աշխատակիցները ենթադրյալ անօրինական միգրանտների որսի ժամանակ սպանել էին 37-ամյա կնոջ։ Միացյալ Նահանգներում ուժեղ ձնաբքի հետևանքով տուժել է 200 միլիոն մարդ, ավելի քան 900,000 տնտեսություն մնացել է առանց էլեկտրաէներգիայի։ 4 օրվա ընթացքում ավելի քան 16,000 չվերթ է հետաձգվել։ ԱՄՆ առնվազն 22 նահանգում արտակարգ դրություն է հայտարարվել։ Հռոմի Պապը կոչ է արել դադարեցնել պատերազմն Ուկրաինայում։ Ուկրաինայի վրա Ռուսաստանի շարունակական հարձակումները երկրի բնակչությանն անպաշտպան են թողնում ձմեռային ցրտի դեմ։ Երկարատև մարտերն ավելի ու ավելի լուրջ հետևանքներ են ունենում բնակչության համար։ Ես կոչ եմ անում բոլորին ակտիվացնել ջանքերն այս պատերազմը դադարեցնելու համար, ասել է նա։ Հուսով եմ մի օր Դոնալդ Թրամփը նույնպես կարժանանա խաղաղության Նոբելյան մրցանակի։ Մենք կարող ենք ինքներս առաջադրել նրան, հայտարարել է Իտալիայի վարչապետ Ջորջա Մելոնին։ Ամիսներ առաջ նայելով Իտալիայի վարչապետին, Թրամփը նրան սիրունիկ էր անվանել։ Facebook եւ Gmail հարթակների ավելի քան 149 միլիոն օգտատերերի մուտքանուններ եւ ծածկագրեր են արտահոսել համացանց, գրում է Wired-ը։ Կայքի տվյալներով հանրայնացվել են Gmail-ի 48 միլիոն եւ Facebook-ի 17 միլիոն օգտատերերի այլ անձնական տվյալներ։ Նշվում է, որ տվյալների բազան պաշտպանված չէր գաղտնաբառով կամ կոդավորմամբ։ Իտալիայում կայանալիք ձմեռային օլիմպիական խաղերը կարող են չկայանալ։ Դրա համար կա երկու պատճառ՝ երկրում ձյան պակասը եւ արհեստական ձյուն ստեղծելու համար միջոցների անբավարարությունը։ Այս մասին հայտարարել են Միլանի եւ Կորտինա դ'Ամպեցոյի օլիմպիական խաղերի կազմակերպիչները։ Զարա Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։